Մարտի 31-ին Թուրքիայում տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում կուսակցության անդամ Հիլմի Դաժդեմիրին պատկանող Օպտիմար հետազոտական ընկերությունը այդ թեմայով հերթական սոցհարցումն է անցկացրել։ Դիմընտրություններին չմասնակցած 152 մարդու շրջանում անցկացված սոցհարցման արդյունքում պարզ է դարձել, որ նրանց մեծամասնությունն ընտրելու դեպքում իրենց ձայնը տալու էին ընդդիմադիր կուսակցությանը։ Մասնակիցների 27.9%-ը որպես նախընտրելի կուսակցություն տվել է գլխավոր ընդդիմադիր ուժը համարվող Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցության անունը, իսկ 20.9%-ը արդարություն և զարգացում կուսակցության անունը։ Հարցվել է նաև Թուրք հասարակության շրջանում Թուրքիայի ամենամեծ խնդիրը համարվող տնտեսական խնդրի մասին։ Ըստ ձեզ, ով կլուծի այս խնդիրը հարցին, ի պատասխան մասնակիցների 24.3%-ը նշել է ժողովրդի հանրապետական կուսակցությունը, իսկ 20.2%-ը արդարություն և զարգացում կուսակցությունը։ Հիշեցնենք, որ դիմընտրություններում ձայների 37.77%-ով հաղթանակ էր տարել ժողովրդի հանրապետական կուսակցությունը, գերազանցելով արդարություն և զարգացում կուսակցությանը 2.28%-ով։